Երբեմն ավելի կարևոր է այցի փաստը եւ ընտրված ժամանակը։ Ավելի կարևոր, քան այն փաստաթղթերը, որոնք ստորագրվում են։ Ես կարծում եմ, որ սա հենց այդ դեպքն է։ Կալասի այցը առնվազն 4 կամ 5 անգամ հետաձգվում էր։ Եվ ընդամենը 2 ամիս առաջ, մայիսին, 1 ամիս փաստորեն առաջ, գրեթե 2 ամիս, նա փաստորեն արտահայտեց իր դժգոհությունը առ այն, որ Փաշինյանը մեկնեց Մոսկվա, դա անուղղակի էր արված, պարզ էր, որ հորդորը չգնալ եւ չկանգնել Պուտինի կողքին, դա ճաշակի հարց չէր, դա արժե համակարգի եւ քաղաքականության հարց էր։ Այնուամենայնիվ Կայա Կալասը ընտրեց ամենածանր պահերից մեկը Հայաստանի համար, երբ երկիրը, հասարակությունը, ողջ ժողովուրդը, ոչ միայն հանրապետությունը, այլ նաև համայն հայությունը գտնվում է ծանրագույն ճգնաժամում։ Ես չեմ ասի ինչ ճգնաժամ է, դա քաղաքակրթական ճգնաժամ է, ոչ միայն քաղաքական։ Եվ երկու հանգամանք, երկու փաստ, Մակրոնի ուղերձը եւ Կայա Կալասի այցելությունը Երևան ցույց են տալիս, որ Եվրոպան, Եվրոպայի արտաքին քաղաքականության փաստորեն ճարտարապետը եւ Եվրոմիության, Եվրոպայի քաղաքական առաջնորդներից մեկը կամ առաջնորդ հանդիսացող Էմանուել Մակրոնը իրենց աջակցությունն են բերում Հայաստանի ժողովրդավարական ընտրությանը հենց այս պահին։ Այսինքն Եվրոպան ցույց է տալիս, որ նա պայքարում է Հայաստանի համար։ Հայաստանի համար ամենածանր պահին։ Անկամ այն փաստաթղթերը, որոնք ստորագրվեցին, թեև նրանք այդքան էլ էական չեն, բայց հնչում են, տեսեք, ոչ թե բնապահպանություն, կլիմայի փոփոխություն, բազմաթիվ այլ հարցեր, որով Եվրոպան մտահոգված է, այլ անվտանգություն, պաշտպանություն, եւ դա գիտակցված ընտրություն է Եվրոպայի կողմից։ Իրենք գիտեն ինչ են ուզում լսել հայերը։ Եվ ես այստեղ պետք է ասեմ, որ սա նաև մեր աշխատանքի արդյունքն է, որովհետև Կայա Կալասը մեր ասելով ես նկատի ունեմ ժողովրդավարական ընդդիմության, որովհետև ես հիշեցնեմ հակիրճ 3 կարևոր կետերը, որոնք Կալասը այստեղ ընդգծեց։ Նա իր բացման ճառում ամփոփեց իր այցի գլխավոր նպատակները։ Նա ասաց, որ մենք ողջունում ենք այն օրենքը, որը ընդունվեց Հայաստանում Եվրոմիությանը անդամակցելու վերաբերյալ։ Մենք հիշում ենք, չենք հիշաչար չենք, բայց հիշում ենք, ինչ մարտեր էին այդ օրենքի շուրջը, ինչ որակավորումներ էին տալիս դրան եւ ռուսուլմանական մեր ընդդիմախոսները եւ կառավարության անդամները եւ իշխանության կուսակցության անդամները որակելով դա որպես արկածախնդրություն, որպես ժամանակավրեպ եւ այլն եւ այլն։ Անկամ այսօր փաստորեն այդ քաղաքական ճգնաժամի կիզակետում գտնվող Սամվել Կարապետյանը անհրաժեշտ համարեց օրենք ընդունելուց 2 շաբաթ անց ռուսերեն կարդալ ըստ երևույթին ինչ թելադրել էին նրան Մոսկվայից կարդալ, որ Հայաստանի համար նման օրենքի ընդունումը կործանարար է, մահաբեր է եւ այլն եւ այլն։ Դա իր առաջին ուղիղ մուտքն էր քաղաքական դաշտ երկար դադարից հետո։ Նա սկսեց իր քաղաքական գործունեությունը նրանից, որ զգուշացրեց հայությանը, կառավարությանը, հասարակությանը, որ ոչ մի դեպքում չի կարելի մերձենալ Եվրոպայի հետ։ Բայց դա մի կողմ։ Երկրորդը, ինչ ընդգծեց Կայա Կալասը Երևանում ժամեր առաջ, նա փաստորեն սկսեց իր այցը այցելելով Եվրադիտորդների առաքելության ճամբար Եղեգնաձորում, եւ դրանով նա փարատեց շատ վնասաբեր եւ տանգավոր խոսակցություններ առ այն, որ Հայաստանը կարող է դիտարկել եվրադիտորդների հեռացումը սահմանից։ Դա չի ասվել, դա չի քննադատվել, բայց այն, որ նա այցը սկսել է Եղեգնաձորից փաստորեն, դա շատ կարևոր ուղերձ է, որովհետև Եվրոպան դրանով ասեց, որ հասկանում է եւ ինչ է անում Եվրոպան ինքը Հայաստանի պաշտպանության համար։ Եվ ինչ անում Հայաստանը
պաշտպանելով Եվրոպան արևելքից եւ հարավից։ Եվ երրորդը, ինչ ինձ թվաց շատ կարևոր, Կայա Կալասը իր ուղերձում հակիրճ, բայց հստակ խոսեց Ղարաբաղի հայերի իրավունքների մասին, բռնի կերպով հեռացված, forcibly driven, այսինքն նա երկու թեմա շոշափեց, որ մեր կառավարությունը գերադասում է շրջանցել, իշխանությունը չի սիրում խոսել ոչ Արցախի հարցի, ոչ արցախահայության իրավունքների մասին, գերադասում է չկենտրոնանալ նաև այդ խնդրահարույց իրենց թվացող Եվրադիտորդների առաքելության հարցին։ Կայա Կալասը իր էստոնական, հյուսիսային, հյուսիս եվրոպական ոճով, այո, չոր եւ հստակ, անկեղծ եւ առանց ելևէջների։ Նա ասաց այն երեք կետերը, ինչը բերեցին նրան Հայաստան։ Եվ ես հպարտ եմ, որ Հայաստանի եվրոպական կուսակցության նաեւ ջանքերով մենք հետևողականորեն հակադրվում ենք իշխող ուժին եւ ընդդիմության ռուսամետ մասին այդ հարցերում եւ մեր միջոցներով եվրոպական դիվանագետների հետ շփվելով պնդում ենք, որ օրակարգի մեջ մտնեն հենց այդ հարցերը։ Այդպես որ ես վերին աստիճանի բավարարված եմ եւ հպարտ եմ, որ մեր երկիրը այս պահին ստացավ աջակցություն այն միակ տեղից, որտեղից մենք այդ աջակցությունը կարող ենք ստանալ։ Երկու բան կասեի։ Առաջինը այն մարդկանց, ովքեր այդ հարցով տանջվում են կամ պարզապես հեգնում են մեզ այդ հարցով, նրանց իսկապես ոչ ոք այնտեղ չի սպասում։ Նրանց սպասում են ուրիշ տեղերում, Ռուսաստանում եւ այլտեղ։ Իսկ ինչ վերաբերվում է Կայա Կալասի ձևակերպմանը, որովհետև նա բնականաբար այդ հարցին ուղիղ չէր պատասխանում, բայց նա ուղիղ ասեց հետևյալը. դիվանագիտական լեզվից թարգմանաբար պատրաստակամությունը, որ արտահայտեց նա եւ Հայաստանի այդ շարժումը, նշանակում է, որ հերթը ձերն է, տիկնայք եւ պարոնայք։ Դուք օրենք եք ընդունել եւ ես միայնակ չեմ, որ հաշվում եմ, որ երրորդ օրն է այդ օրենքը ընդունվելուց հետո չի կիրառում, չի գործում։ Շուտով մենք կբոլորենք 100 օրը այն պահից, երբ ընդունված օրենքը մի քանի օրից եւ Եվրոպայում էլ հաշվել գիտեն։ Ամիսներ առաջ դեռ 24 թվականի վերջներ, այսինքն կես տարի առաջ, ավել քան թե կես տարի առաջ, ես բարձրաստիճան մի իրանացի դիվանագետի հետ քննարկել, այսինքն նա ինձ որպես եվրոպական կուսակցության նախագահի այդ հարցը տվեց. Ինչու եք դուք եւ ձեր երկիրը եւ հատկապես որպես եվրոպական կուսակցություն դուք այդքան ապավինում արևմուտքի պաշտպանությանը եւ չեք դիտարկում Իրանը որպես հնարավոր պաշտպան եւ այլն։ Ես ասացի, դուք ձեզ կարող եք պաշտպանել։ Դուք վստահ եք, որ դուք կկարողանաք ձեզ պաշտպանել։ Ես որևէ չարություն չդրեցի բանի մեջ, ես ասացի մենք երկու երկրներ եւ ես դա կրկնեցի միջալուց օրեր առաջ, երբ դեսպան Սոփանին հրավիրեց արդեն հարվածներից մի մասի հետո եւ մի ամենածանր ամերիկյան հարվածներից առաջ մի օր շուտ դրանից, երբ որ նա ասուլիս հրավիրեց եւ ինձ նույնպես հնարավորություն տրվեց արտահայտվելու, ես ասացի, տեսեք, եւ Իրանը եւ Հայաստանը իրանց պատերազմներում մենք 20 թվականին, դուք 25 թվականին միայնակ հայտնվեցիք դաշինքի դեմ։ Մենք ռուս-ադրբեջանա-թուրքական դաշինքի, դուք արևմտյան դաշինքի, եւ այնտեղ մեկ երկիր կար, որ երկու կողմից էլ, երկու դեպքում էլ մի կողմից էլ դա Իսրայելն էր։ Ուրեմն դա մեր քաղաքական, աշխարհաքաղաքական սխալ հաշվարկներն են, որ բերում են մեզ պարտությունների։ Ես հիշեցի այդ դրվագը, որովհետև Իրանը փաստորեն վերջին օրերին փաստորեն արեց այն, ինչ մենք սպասում ենք, դրա համար չի կարելի մեղադրել, բայց երկու դեսպան, մեկը Բաքվում նորանշանակ Իրանի դեսպան, մյուսը
պարոն Սոփանին, նրանք դրամագծորեն տարբեր բաներ ասացին։ Հայաստանում դեսպանը, Իրանի դեսպանը մեղադրեց փաստորեն Ադրբեջանին, Բաքվում Իրանի դեսպանը խոսեց որպես եղբայրական եւ հարևան բարեդրացական պետություն, այնտեղ որևէ խնդիր չէր առաջացել։ Ադրբեջանը առիթ չկորցրեց բողոքի նոտա հղել Հայաստանում դեսպանի ասացի դեմ, բայց մենք տեսնում ենք, որ Թեհրանի մոտեցումը ի վերջո հենց դա է, պես որ մարդիկ, ովքեր տարիներ շարունակ լուրջ ասում են Իրանը, գիտեք, հենց եվրոպական դիտորդների մասին էր խոսակցությունս Իրանի դիվանագետներից մեկի հետ, եւ ես ընդհանրապես ասացի, որ դուք միայն առավելություն եք ստանալու նրանից, որքան Հայաստանը մերձենա Եվրոպային։ Վերցնենք Էմանուել Մակրոնին, որին մենք արդեն բնորոշել ենք, բնութագրել ենք որպես եվրոպական քաղաքականության առաջնորդ, որը վերջերս դիմեց կարևոր պահին մեր կառավարության աջակցության օդով։ Մակրոնը ամերիկյան հարվածներից հետո միակ առաջնորդն էր արևմտյան, ով դատապարտեց Միացյալ Նահանգների հարվածները, ոչ շատ կոշտ, բայց ասեց, որ դրանք անհիմն էին, ասեց նման մի բան, եւ նա առաջինն էր, ով անմիջապես հարվածներից հետո կապվեց Իրանի նախագահի հետ, եւ իհարկե դա աջակցության զանգ չէր, բայց դա նշան էր, որ Ֆրանսիան պատրաստ է վերսկսել երկխոսությունը, որտեղ Ֆրանսիան բացի այլ բաներից ունի հսկայական տնտեսական հետաքրքրություններ շահեր Իրանում, եւ հետեւաբար Իրանը ունի հետաքրքրություններ եւ շահեր Եվրոպայում, եւ հիշենք, որ Իրանի համար ամենահեշտ վստահելի ճանապարհը դեպի Եվրոպա սկսվում է Հայաստանից։